Նորապատի Հրանտ Մելիքյանը իր թոշակը ստանում է կանխիկ գյուղի փոստային բաժանմունքից։ Լսել է, որ կառավարության որոշմամբ փուլիսի 1-ից անկանխիկ եղանակով գնումներ կատարելու դեպքում ծախսերի 10%-ը հետ կստանա, բայց չի հրաժարվում կանխիկից, իր պատճառներն ունի։ Առևտուրը ո՞նց անեմ։ Կանանչ եմ առնում, ո՞նց առնեմ։ Շուկա եմ մտնում, շուկայում հաշվիճը բանը դրած է, որ ես անկանխիկ առնեմ։ Կենսաթոշակառուների մեծ մասը կիսում է Հրանտի կարծիքը։ Ուշակերտցի Թովմաս Պապը նկատում է, եթե անգամ մեծ ցանկություն ունենա անկանխիկ եղանակով օգտագործել թոշակը, չի ստացվի։ Համայնքային եւ քաղաքային տրանսպորտին պետք է կանխիկ վճարի շուկայում գնումներ կատարելիս նույնպես, իսկ մթերային խանութներում հազվադեպ կարող է կիրառել կենսաթոշակի քարտը։ Քաղաքում բանում կարաս, բաժական վայրերում ո՞նց կդելեն։ Ու քարտով առևտուր չես կարողանա։ Պամիդորն շուկայում 150 ա։ Գնա սուպերմարկետից։ Ի սուպերմարկետում 350 ա։ Հիմա ասենք կանխիկով կարանք, ասենք խոսքյոնակ սիգար էր վերցնենք խանութից։ Բայց քո ես չեմ կարա շուկայից եկան կարտոշկա վերցնել։ 70-ամյա Հովանես Մնացականյանը 39,000 դրամ թոշակ է ստանում, ասում է բոլոր որոշումներն ու նորամուծությունները Հայաստանում հապճեպ են կատարվում։ Ըստ նրա նախ պետք էր հաշվի առնել թոշակառուների ունակությունները։ Քարտը այս պայմաններում չի աշխատի։ Ասեմ ինչի, նախ գիտելիքը չի երիկում օգտագործողին։ Երկրորդն էլ որտեղ ուզում ես մտի կանխիկն է։ Խանութների 90%-ը ինքը հաշվարկով քարտի հաշվարկ համարյա չի անում։ Մանավանդ այս մեր ապրելա տարածքում։ Հիմա այդ օրենքը որ դրել են ժողովրդի հետ հաշվի նստել են, ժողովրդի կարծիքը հաշվի առել են, որ արել են այդ քայլը։ Հուշակերտցի Մերուժան Մարկարյանի խոսքով թոշակառուն գումարը կանխիկ ստանալու այլ պատճառ ունի։ Այդ գումարը մնում է բնակության ցերկին, թոշակառուների ցերկին առնվազն 1-3 օր։ Այդ 1-3 օրվա ընթացքում, որ բանկերը ստանում են սրա պարկը, նրա պարկը, նրա պարկը, տալիս են, տակը ոչինչ չի։ Հիմա այդ բանկը, բանով, որ 10%-ով դեթամ ես ստանամ, չի մնում։ Նշենք, որ քարտով գնումներ կատարելու դեպքում հետվճարումը չի կարող գերազանցել 5000 դրամը։ Վերադարձվելի գումարի 10%-ը փոխհատուցվելու է կառավարության և գործընկեր բանկի ֆինանսավորմամբ։ Փորձեցինք մթերային խանութներից պարզել, թե որքանով թոշակառուն կարողանա կենսաթոշակի քարտով գնումներ կատարել։ Նկարահանումներն արգելեցին, բայց ասացին, որ շատ դեպքերում կենսաթոշակի քարտը չի գործում, իսկ գյուղական բնակավայրերում գործող մթերային խանութներում քարտով վճարման համակարգ գրեթե չկա։ Ալթարուստանգերություն, ռեգիոն 5+ համար։